Բարև ձեզ։ Պատերազմ, ռազմաճակատ, ծանր մարտեր, միջազգային հանրություն, միջնորդական ջանքեր, տապալված հրադադարներ, ներքաղաքական վիճակ, ուղերձներ, հայտարարություններ։ Անկախ ամեն ինչից մենք այլ երկ չունենք հաղթելու ենք։ Սա ADTV հարցազրույցն է, ես հիմա զրուցելու եմ Հայաստանի նախկին վարչապետ, Հանրապետություն կուսակցության նախագահ Արամ Սարգսյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Սկսենք ընդհանուր գնահատականից, ձեր գնահատականը ստեղծված վիճակին, ռազմաճակատում նախ։ Ռազմաճակատի իրավիճակի մասով ամբողջությամբ ապավինում եմ իշխանության տրված լրատվությունը, մասնավորապես ամեն 3 օր ժամը 10-ից հետո Արցունի լրատվությունը, ավելին ասել չեմ կարող։ Մյուս առումներով պիտի ասեմ, որ միանշանակ կողմ եմ այն մոտեցումներին, որոնք հուսադրող են, որոնք ասում են հաղթելու ենք, ամեն ինչ կախված է մեզանից, մեր ջարդերից, մեր տրամադրվածությունից, լինենք արժանի այն տրամադրությանը, ինչը կա դիրքերում, ինչը կա 2000-2001 թվի ծնվածների մոտ։ Իսկ իրավիճակի մեջ ինչ փոփոխություն եղավ վարչապետի հայտնի ելույթներից հետո, մասնավորապես զորակոչ կոչ ուղված և կուսակցություններին, հասարակական կազմակերպություններին, տեղական մարմիններին, տարածքային կառավարման ուղակներին և այլն։ Գիտեք, վարչապետի վերջին 2 ելույթները բազմաթիվ մեկնաբանությունների առարկա դարձան, նախ զորակոչի մասով։ Բնականաբար ռեսուրսներ ասելով ի նկատի ունենք թե ռազմական տեխնիկայի միջոցների ռեսուրսները, թե մարդկային ռեսուրսները, որոնք պատերազմի ժամանակ անթատ պիտի համալրվեն, նույն բանն անում է նաև Ադրբեջանը, բոլորդ գիտեք, որ մեզանից կրկնակի ավել բանակ ունեն իրենք, բայց միևնույն է միջոցները չի երիկում և զորահավաք են անում ու այստեղ զարմանալու որևէ բան չկա։ Ինչ վերաբերում է կոնկրետ մեզ մեր կուսակցությանը, պիտի ասեմ, որ մենք առաջին իսկ օրից, մինչև վարչապետի նույնիսկ կոչը, մասնակցում ենք այդ ռազմական գործողություններին, մեր կուսակցության նախընտրական ցուցակի 40%-ը երկրապահ կամավորական միության անդամներ են եղել, ես ինքս երկրապահ կամավորական միության վարչության անդամ եմ, հիմնականում ներկայացված են տարբեր ջոկատներով, բայց ամենահիմնականը Ռոմիկ Մխիթարյանի ջոկատում է, որ այս 2 օրը այստեղ է, և նաև պետական զորակոչային սխեմայով շատ-շատերը գնացել են, ես ինքս էլ պիտի գնայի, բայց կազմակերպչական որոշակի աշխատանքներ կա և քաղաքական պարտականություններ կա, որոնք պիտի անեմ, որից հետո ես էլ կգնամ ռազմաճակատ ու նայում եմ շատ բնական, որ պիտի մարդկային ռեսուրսը անընդհատ ռազմաճակատում լրացվի, ուժեղացվի, թարմացվի, մոբ ռեզերվը, մոբիլիզացիոն ռեզերվը շատ կարևոր բան է։ Այդ թվում նաև կանանցով։ Գիտեք, այդ վարչապետի խոսքը, որը որ այդ ժամանակ ուղղված էր մոբ ռեզերվի մասին և կանաց մասին, այս լուրջ քննարկումների առարկա է դարձել և այսօր նաև հանրությունը քննարկում է վարչապետի տիկնոջ կանանց հետ ռազմաճակատ մեկնելու հարցը, փորձում են որոշակի գնահատականներ տալ և այլը, ես կարող եմ ես հարցում ասել, որ ինչու չէ նաև կանացով, իսկ ինչ վերաբերվում է Աննա Հակոբյանի ռազմաճակատ մեկնելու ցանկությանը, պիտի ասեմ, որ իմ ընկեր Նիկոլ Փաշինյանը շատ ճիշտ և իրեն արժանի ընտրություն է արել և տա աստված, որ պետական կառավարման գործընթացներում է լեն ընտրությունը, ինչի վրա ինքը հիմի կանգնեցնում է լուծումներ, Ղարաբաղի հիմնարձով լուծումներ առաջարկելու առումով, նույնչապ հաջողակ և իրեն արժանի լինի։ Այդ լուծումներին դեռ կգանք, բայց դուք մի փոքր շոշափեցիք վարչապետի 2 ուղերձները, եթե այսպես կարելի ասել, և իսկապես հասարակության մոտ քննարկման առարկա դարձավ, նախ առաջինը, որ կարծես մի փոքր այսպես շփոթ անորոշություն առաջացրեց, և երկրորդը, որ կարծես այսպես ժողովրդախոսակցական լեզվում այսօր արդեն անվանում են որպես սխալների ուղում, իսկապես սխալ էր, սխալների ուղում էր, կամ որն էր դրանց տարբերությունը, որն էր ճիշտ և որը սխալ, ինչ դիտարկումներ ունեք առաջինի հետ կապված և երկրորդի հետ կապված։ Նախ առաջի ելույթի հետ կապված փորձեմ մոտեցումս ներկայացնել հնարավորինս հասկանալի ու մատչելի, որովհետև ես ինքս էլ որոշակի ժամանակ անցել եմ նման ճանապարհներով, այն ժամանակ մեղրի տարբերակներ, պատերազմական իրավիճակ չէր, բայց ընտրության խնդիր կար դրած, նաև կար տոտալ անվստահություն բոլոր ուղությունների վրա, հոկտեմբերի 27-ից հետո կասկածի այդ խնդիրը, պիտի ասեմ, որ
պետական իշխանության, այն էլ իշխանության առաջի դեմքի խոսքը ոչ միայն ներքին կյանքին է միտված, նաև արտաքին կյանքին է միտված։ Եվ արտաքին դաշտում բոլորը հետևում են, թե տվյալ մարդը ինչ ասեց։ Այդ իմ ու ձեր զրույցն է, որ միայն ներքին լսարանի համար է եւ ներքին դիտողներն են գնահատում, կամ ուզում են դիտել, կամ չեն ուզում դիտել։ Իսկ Հայաստանի Հանրապետության վարչապետի խոսքը այն էլ պատերազմական իրավիճակում բոլորն են դիտում։ Եվ նախավերջին իր ելույթը արտաքին քաղաքական դաշտին էր միտված ավելի շատ, ու բացատրեմ իմ կարծիքով թե ինչու։ Որովհետև դրանից առաջ ունեցած ելույթում Նիկոլ Փաշինյանը հստակ, երբ որ կոչով դիմեց, ասաց, որ այդ տղամարդիկ կանայք բոլորը գնան ռազմաճակատ, որտեղ այս փուլում ինչը որ առաջարկում ենք մենք, Ալիևը դրան էլ է դեմ եւ ավելին է ուզում, հետեւաբար քաղաքական լուծման հնարավորություն այս փուլի մեջ չի տալի, ու մեր միակ լուծում ռազմական ճանապարհն է։ Թուրքական դիվանագիտությունը այդպիսի բաներից շատ արագ օգտվում է։ Ալիև իր հաջորդ իսկ ելույթում ասաց Միացյալ Նահանգներում. Մենք իհարկե համաձայն ենք, մենք ամբողջությամբ կողմ ենք հրադադարի, մենք խնդրի քաղաքական լուծման և բանակցային լուծման կողմնակից ենք։ Այդ Հայաստանի Հանրապետության վարչապետն է, որ երեկվա իր ելույթում ասաց, որ խնդիր չունի քաղաքական լուծում։ Տեսեք, միջազգային խաղացողները, այդ լուրջ կառույցները, որոնք ազդեցություն ունեն, իրենք չեն դնում ու վարչապետի ելույթը ամբողջությամբ նայում։ Իրանք այդքան հնարավորություն ու ժամանակ էլ չունեն։ Այդտեղից կտրում են կոնտեքստից, ենթատեքստից կտրում են հատված ու իրենց ներկայացնում են։ Այսինքն Ալիևի ասացից հետո անմիջապես իրենց ծառայություններին հարցնում են, այսպիսի բան ասել են Նիկոլ Փաշինյանը, իրենք ասում են այո։ Հետևաբար դուս է գալիս, որ Նիկոլ Փաշինյանը միջազգային հանրության մոտ ստում է, երբ որ ասում է խնդիրը քաղաքական ճանապարհով եմ ուզում լուծել, իրականում ինքը ռազմական խնդիրներ է լուծում, եւ ես կարծում եմ, այս ենթատեքստում էր, որ Նիկոլ Փաշինյանը աշխարհին ասում էր, ոչ, մենք պատրաստ ենք լուծման, նաեւ պատրաստ ենք ցավոտ լուծումների։ Նիկոլ Փաշինյանը ուղիղ ասաց, որ մենք պատրաստ ենք քաղաքական լուծման եւ պատրաստ ենք ցավոտ լուծումների։ Ալիևն ասաց, որ այո, մենք համաձայն ենք խնդրի քաղաքական կարգավորելու, բայց պայմանով, որ Հայաստանը պետք է դուրս բերի իր զորքերը, իր ուժերը, Հայաստանը պետք է ներկայացնի ժամանակացույցը եւ այլն, եւ այսպես շարունակ։ Այստեղ էր ամբողջ հանրության մոտ այդ շփոթը, թե որոնք են այդ ցավոտ լուծումները, որին մենք պատրաստ ենք։ Ամբողջ խնդիրը նրանում է, որ Ղարաբաղի հիմնահարցի լուծման ինչպիսի տարբերակներ է տեսնում մեր ժողովուրդը, որ իր համար ցավոտ չի։ Իմ համար ամենաքիչ ցավոտ լուծումը, եթե իմ անձնական տեսակետը ասեմ, դա այն է, որ վերականգնվի այն ստատուս քվոն, ինչ եղբորս ստեղծած բանակը իր ղեկավարությամբ 94 թվականին հաստատեց, որից հետո եթե հնարավոր կլինի առաջ գնալու պարտադրել ադրբեջանական իշխանությանը հրադադարի ռեժիմի, պարտադրենք դա, դրանից հետո միանշանակ ես համոզված եմ, որ որոշակի ժամանակ հրադադար կլինի, բայց մենք պիտի պատրաստվենք պատերազմի։ Այսինքն ձեռք բերենք նոր զինատեսակներ, 5-րդ սերնդի պատերազմի գործիքներ, մենակ այդ դեպքում է, որ Ադրբեջանը էլի մի 30 տարի կդիմանա ու չի արձակվի։ Կամ դրանից ավել, եթե մենք միշտ ռազմական առումով ավելի առաջադեմ լինենք, քան իրենք։ Այսինքն լուծման հաղթանակի տարբերակը իմ պատկերացմամբ էս է։ Բայց երբ որ ասում ես քաղաքական լուծումը ունի առաջարկներ։ Այդ առաջարկները բոլորիս հայտնի է դեռ 94 թվականի բանակցություններից սկսած, Լևոն Տեր-Պետրոսյանից փուլային պատետային տարբերակներ, հետո Մեղրիի տարբերակ Ռոբերտ Քոչարյանի ժամանակով, դրանից հետո Լավրովյան տարբերակ ռուսների առաջարկով, ու Մադրիդյան սկզբունքներ, Կազան, Լավրով, այո, Կազան, Լավրով, այս բաները, այս տարբերակներից յուրաքանչյուրն էլ, որ այսօր դիտարկում ես, բացի Լավրովյան տարբերակը, որովհետև Լավրովյան տարբերակի պարագայում պատկերացրեք, հետևյալ խնդիրն է, որ դու զիջում ես տարածքներ խաղաղության դիմաց։ Հիմա պատկերացրեք, որ զիջել ես այդ տարածքները, տարածքներում եկել են կանգնել են ռուսական խաղապահները, որոնք լուծում են այդ խնդիրը անվտանգության Լեռնային Ղարաբաղի հետ կապված, եւ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցն էլ թողում են հետո
ինչպես կստացվի կամ ոնց հետո կորոշվի, այս առումով ես լուրջ վտանգ եմ տեսնում, որ ասենք ենթադրենք Ռուսաստանում փոխվում է իշխանությունը, գալիս է Ելցինի նման մի ղեկավար, որ ասում է ինչի հետաքրքրում այլևս պոստսովետական տարածքները, ես ուզում եմ իմ երկրի տնտեսությունն հզորացնեմ, իմ տարածքները առանց այն էլ աշխարհի ամենամեծ պետությունն եմ, ես նոր տարածքների խնդիր չունեմ, իմ տարածքները զբաղեցնելու խնդիր ունեմ, ինչը բացառված չի։ Եվ այդ զորքերը թողում դուրս են գալիս, չեն համարում, որ այդ իրենց ֆունկցիանը, ու մենք կանգնում ենք շատ լուրջ փաստի առաջ։ Հետևաբար իմ համար, որպես բանակցային սեղանի բանակցություն վարելու նյութ, շատ ավելի ընդունելի է ցանկացած փաթեթային տարբերակ, որտեղ գրված է Ղարաբաղի կարգավիճակ, քվեարկություն թե հանրաքվե, ժամանակավոր կարգավիճակ, այս բաները շատ ավելի կամ հանրաքվե ինչ որ մի ինչ որ մի տարբերակ, դա շատ ավելի էական ու իմ կարծիքով ավելի դրական է, քան ասենք տարածքներ խաղաղության դիմաց տարբերակը, ինչը նաև գործող վարչապետը բազմիցս մերժել է, եւ չեմ կարծում, որ այդ առումով փոփոխություններ կարող են լինել։ Ես կարող եմ ասել, որ ցանկացած բանակցություն այսօրվա պարագայում համարում եմ շատ ավելի լավ, քան պատերազմը, որովհետև պատերազմը նորանոր զոհեր է, պատերազմը կորուստներ է, երկկողմանի կորուստներ, ակնհայտ է, որ այս պատերազմում թե Հայաստանը, թե Ադրբեջանը երկուսն էլ կորցնում են, այս պատերազմը աշխարհակաղակական բովանդակություն է ստանում Թուրքիայի մասնակցությամբ, որտեղ Ալիևը գնում է Միացյալ Նահանգներում, երբ որ իրեն բացատրում են, թե ինչ է կատարվում, ինքն էլ բնականաբար իր զինվորականները անդադար ավելին են ուզում, ու այդ շատ բնական է։ Ես իշխանություն եղել եմ եւ ցանկացած կառույց ծանրացնում է իրավիճակը, ավելին է ուզում, որ հաղթանակի դեպքում ասի այ հաղթեցի, որ իսկ պարտության դեպքում ասի գիտեք ինչ, այս շապահովեցիք, այս չկար, այն չկար դրա համար։ Ինքը գիտի ինչքան զոհեր ունի, ինքը գիտի ինչքան տեխնիկայի կորուստ ունի, ինքը գիտի ինչ խնդիրներ կա։ Այստեղից իրեն ճնշում են։ Արտակին քաղաքականն էլ ճնշում է, ասում է, չի կարելի բնաջնջման ճանապարհով գնալ, պիտի նստեք քաղաքական ենթատեքստի։ Հետ է վերադառնում, իրեն զանգում է Էրդողան ու ասում է, գիտես ինչ, եթե դու նստեցիր հրադադարի, ապա ռազմական առումով միանշանակ կորցնելու ես, միանշանակ, որովհետև ստրատեգիական որևէ բան դեռ չունես։ Իսկ քաղաքական առումով քո իշխանություն պահելը շատ բարդ է դառնալու, որին մենք էլ չենք կարողանալու քեզ օգնել։ Ու Ալիևը ստիպված կանգնում է փակ շրջանի առաջ ու ստիպված փորձում է արդեն խախտել այդ հրադադարները մեղքը դնելով Հայաստանի վրա։ Իրականում ինքը թե իր ռազմական պոտենցիալը, թե մարդկային պոտենցիալը, թե իր ունեցած քաղաքական պոտենցիալը մաշում է ամեն գնով, որը ցանկացած պահի կարող է հակառակ էֆեկտ ունենալ, ու ես հակված եմ, որ հակառակ էֆեկտն է ունենալու, ու դրանից Ադրբեջանը ավելի է դժելու, բայց իմ համար թանկ է մեր երեխաների կյանքը, թանկ է մեր զինվորի կյանքը, թանկ է իմ ընկերների կյանքը։ Մեր կուսակցությունն այսօր արդեն կուսակցության քախորդի անդամի մակարդակով զոհ ունի 42 տարեկան Սևակ Սաղաթելյանը, որը մեր կուսակցության վերջին 12 տարում քաղաքորդի ամենաակտիվ անդամներից է եղել, քաղաքական մարտի 1-ից սկսած ապրիլի 12-ով բոլոր գործընթացներին մասնակցած, հայրենիքի ցանկացած բանին առաջի պահից սահմանին կանգնած, նույն Ռոմիկ Մխիթարյանը, նույն Տարել եւ այլը, այս առումով 80-ից ավել ընկերներ ունեմ ու սիրտս պայթում է, իրենք այսօր ռազմաճակատում են ամեն րոպե, ուզում եմ լավ բանի սпасել, տրամադրում եմ ինձ լավ բանի, բայց ամեն րոպե նաեւ մտածում եմ, որ օր առաջ հրադադար անել ինչքան ընտանիքների, ինչքան մայրերի, ինչքան ծնողների, ինչքան ժողովրդի սիրտը կհանգստացնի, եւ խնդիրները փորձենք նաեւ լուծել քաղաքական ճանապարհով։ Պարոն Սարգսյան, իհարկե շատ ավելի լավ է բանակցություն, թե բանակցության սեղանին ինչ փաստաթուղթ կլինի, դա առանձին թեմա է, քան թե պատերազմ, բայց ստացվում է, որ ուզենք թե չուզենք, այս պատերազմի կրակը թեժ պահողը Թուրքիան է։ Եվ ինչ է ստացվում միջազգային հանրություն կոչվածը, Եվրոմիություն, Միացյալ Նահանգներ, Ռուսաստան եւ այլն եւ այլն, չունեն բավարար ազդեցության գործիքներ Թուրքիային զսպելու բավարար մեխանիզմներ, թե չեն օգտագործում, թե սխալ են հաշվարկել Թուրքիայի այսօրվա կարողությունները, ինչ է կատարվում։ Գիտեք, աշխարհակաղակական առումով ես կարծում եմ, որ այդ երկրները, որոնք ունեն որոշակի շփումներ Թուրքիայի հետ, չեն ուզում այդ շփումները ամբողջությամբ խզել, որովհետև իրենք չափում են իրենց
պարամետրերով իրենց ունեցած կամ իրենց մտածած տարածքային սահմաններում ու բնակչության թվով մարդկանց առումով եւ իրենց համար ասենք 160,000 Լեռնային Ղարաբաղում ապրող մարդը այդ այն խնդիրը չի, ասենք Անջելա Մերկելի համար, ով Լեռնային Ղարաբաղի հիմնարձով կարող է փորձել խնդիրներ առաջացնել Էրդողանի հետ, որովհետև ինքը իսկապես իսլամական ռումբի տակ է նստած։ Ինքը այսօր չի պաշտպանում նույնիսկ Մակրոնին, որի ասածն ի՞նչ է։ Մակրոնն ասում է Ֆրանսիայի դպրոցներում պիտի գործի Ֆրանսիայի օրենքները։ Այսինքն մեր դպրոց մենք մեր պետությունը սահմանել է, որ կրոնը, կրոնական դասիրակությունը պիտի արվի համապատասխան վայրերում, գնացեք այդ դասիրակությունն արեք ձեր մեջիտներում։ Մուհեդինը պիտի դպրոց չգա, որովհետև Ֆրանսիան աշխարհիկ երկիր է, հետևաբար դուք պիտի ենթարկվեք այս օրենքին, աշխարհիկ երկրի կանոններով ձեր երեխաներին դասիրակեք։ Եթե ուզում եք ձեր երեխան դավանի այն հավատքը, ինչը դուք եք դավանում, դրա համար դուք ունեք դավանանքի օջախներ, գնացեք ձեր մեջիտներում այդ դավանեք։ Իսկ մեր դպրոցում մի կապեք հեջապ, մեր դպրոցներ, մեր օրենքով դպրոցներ, ու եվրոպացիները Ֆրանսիան, Իտալիան, Իսպանիան այդ չեն աջակցում։ Հասկանում եք, խնդիր է, ինչու, որովհետև ասենք նույն Գերմանիայում 2 միլիոնից ավել ընտրող լսում է, թե Էրդողան ում կասի քվեարկել, նրանք դրան էլ գնում քվեարկում են։ 400,000-ի չափ մարդ միայն աշխատում է գերմանական ռազմական արդյունաբերության հիմնարկություններում։ Իրենք ռումբ են սարքել իրենց տակ, ու իրենք հասկանում են, որ արդեն Էրդողանն է Գերմանիայում ընտրում, թե ով լինի կանցլեր, ու դրան չեն հակադրվում։ Էս իրենց դժբախտությունը։ Ամեն դեպքում Ֆրանսիային պիտի առանձնացնենք Եվրոպայից։ Ֆրանսիային միանշանակ պիտի առանձնացնենք, նախ նրա համար, որ հենց առաջին իսկ օրվանից Մակրոնը հավասարության նշան չդրեց։ Այսօր արդեն արտաքին քաղաքական առումով մենք իսկապես ձեռքբերումներ ունենք, ու ամբողջ աշխարհը համարում է, որ իրենք են սկսել, որտեղ չեն էլ թաքցնում արդեն իրենք, եւ այդ առումով պիտի ընդունեն, որ մեր արտաքին քաղաքական եւ դիվանագիտական մարմինները շատ լավ են աշխատել, բայց էլի ահռելի աշխատանք ունենք այդ ուղղությամբ պանելու, հենց ձեր ասած խնդիրը Էրդողանի վրա ճնշումները օր-օրի ավելացնելու, որ այդ ճնշումները մեծանում են միանշանակ։ Դե Միացյալ Նահանգները մտահոգություն հայտնելուց եւ հիասթափվելուց հետո ի՞նչ սпасել։ Գիտեք, Միացյալ Նահանգները օրինակ այս 400-երի առումով պաշտամիջոցներ է կիրառել եւ լրացուցիչ միջոցներ կա, որը կարող է Միացյալ Նահանգները ուղիղ ծորակներով կամ անուղակի ծորակներով ազդել, որովհետև գիտեք ինչ, Թուրքիան նման է մի ավտոմեքենայի, որը 180 արագությամբ գնում է, որը չունի արգելակ, որը ցանկացած պարագայում կարող է վթարի ենթարկվել կամ շուռ գալ, եւ այս ընթացքում այդ խնդիրները, որոնք կամած-կամած կուտակվում են Թուրքիայի Էրդողանի շուրջ, կարող են Թուրքիային շատ լուրջ, վաղթե ուշ շատ լուրջ խնդիրների առաջ են կանգնեցնելու Թուրքիային, այդ իմ կարծիքով միանշանակ է։ Իսկ որ արտաքին քաղաքական դաշտը այդ ուղությամբ աշխատում է, որ մենք էլ այդ ուղությամբ աշխատելու վրա օր-օրի պիտի ավելի մեր ջանքերն ավելացնենք, որպեսզի այդ ուղությամբ աշխատանքը շատ տարվի, որովհետև իսկապես խնդիրը վերաբերում է 160,000 իրենց մասշտաբների համար փոքր բնակության, մեր մասշտաբների համար շատ մեծ բնակության խնդրին, ու մենք այդտեղ պիտի օրը արև չտանք, հանգիստ չտանք, ուղղակի անընդհատ այդ ուղությամբ լցնենք տեղեկատվություն իրենց։ Իսկ ինչ մտահոգություններ կան կապված փաստաթղթի առաջարկների հետ, որոնք կարող են լինել առաջիկայում Սեղանին, ես չգիտեմ Ժնևը տեղի ունենա թե չէ, թեկուզ հենց Ժնևում։ Գիտեք, Ալիևի տրամադրվածությունը Ժնևի մասով հստակ ասում է, որ մի բանակցություն ավել, մի բանակցություն պակաս, ինքը դեմ չի, բայց այդ չի խնդիրը, խնդիրը նրանում է, որ 30 տարի, չգիտեմ, երանախագահները ասել են, ոչինչ չեն, այսինքն ինքը բողոքում է ամբողջ աշխարհից, բողոքում է երանախագահներից, ու իր ասածը մի բան է, որ այս խնդիրը չունի քաղաքական լուծում, այս խնդիրը ռազմական լուծումն է։ Այդ առումով ինքը դառնում է աշխարհի համար ոչ ընկալելի, մենք էլ ընդունում ենք այդ մարտահրավերը, ասում ենք այդպես էս մտածում, ուրեմն մենք էլ կփորձենք այդ խնդիրը ռազմական ճանապարհով դիմակայել, ու այս առումով իսկապես բացառիկ է մեր զինվորի արածը, որովհետև ես նաև այս վերջի շրջանում շատ-շատ ռազմական փորձագետների հոդվածներ եմ կարդում, մեծամասնությունը ուղղակի ռազմական պոտենցիալի ունեցած զինվորների աջակցության, տեխնիկայի, այդ տեխնիկայի առաջադեմության եւ այլի հաշվի առնելով
հաշվարկել էին, որ հայկական զինված ուժերը դիմանալու են մաքսիմումը 2 շաբաթ, ոչ ավելին։ Այն էլ հայկական զինվորի ոգու հետ կապված, որտեղ խնդիրը մի շաբաթվա մեջ էր լուծվելու, և թուրքական գլխավոր շտաբը ճիշտ էլ հաշվել էր, որ մի շաբաթում իրենք պիտի խնդիրը լուծեն։ Բայց մեր զինվորը ոգու հաշվին, հայ մարդու կռվելու ունակության հաշվին, մենք այդ թույլ չտվեցինք։ Արեք ընդունենք, որ իսկապես պոստսովետական տարածքում որևէ բանակ, որևէ երկրի բանակ, Մերձբալթյան Հանրապետություններից սկսած, իրենց ունեցած այդ պոտենցիալով եւ այլը, այս կարգի հարձակման չէին դիմանալու մեկ շաբաթից ավելի։ Մենք ամենաեղբորս ասած մարտունակ ու ոգեղեն բանակն ունենք, ու սրանից պիտի հետևություն անենք։ Ինչ անենք, որ մեր տրամադրությունները, որոնք ես քոսոտ եմ անվանում որոշ ուժերի կողմից տարածվող, չտարածվեն այդ երեխեքի վրա։ Ինչ անենք, որ այդ երեխեքը չմտածեն, որ այստեղ իրենց տիկունքում գործարքներ է տեղի ունենում։ Ինչ անենք, որ այդ երեխեքը ինչ ուժով կպած ու հավատով կռվում են ու համարում են, որ Արցախը մերն է ու մենք պիտի Արցախը ազատագրենք մի բան էլ ավելին, այդ մտքից հանկարծ հետ չկանգնեն։ Այսինքն մեր ունեցած խնդիրը, մեր մոտեցումները այստեղ տիկունքում եղածներից, ովքեր ռազմաճակատ չեն գնում կամ փորձում են քաղաքական ճանապարհներով խնդիրներ լուծել, պիտի լինի դա։ Բայց մեր իշխանությունն էլ անելիքներ ունի այս առումով, որտեղ եթե նայում ենք այն ինչ որ Ադրբեջանն է ասում, ըստ Ադրբեջանի ասացի, ու եթե նայում ենք, որ նաև Ժնևում հանդիպումներ պիտի լինեն եւ այլը, եւ այլ, դա նշանակում է, որ ռազմական գործողությունները նույնիսկ լավագույն սցենարի դեպքում, եթե հրադադար հայտարարվի, առնվազն մի շաբաթ կամ ավելին պիտի գնա։ Նաև այսօր գործողությունները արդեն տեղափոխվել են լեռնային հատվածներ, որտեղ մերոնք մշտապես առավելություն ունեն, ու միջալյոց 2093-94 թվականներին նորից նույն բաները եղել է, մեզ չթվավ, որ այդպես չի եղել, ավելի վատ վիճակ էր, Լաչինը փակվում էր, հիշեք եղբորս Մարտակոչը, ավելի վատ վիճակներ են եղել։ Այսօր ընդհանրապես շատ են հիշում Վազգեն Սարգսյանին, 3 հոկտեմբեր 27-ն էր, և այսօր իր չմտածեք եղբոր մոտն եմ ասում, պարզապես իր պակասը զգացվում է։ Գիտեք ինչ ասեմ, ես կուզենայի ասել հետևյալը, որ իմ կարծիքով Վազգեն Սարգսյանը որևէ իշխանության ժամանակ դեռ ճիշտ գնահատված չի։ Վազգեն Սարգսյանին գնահատելու են ապագայում։ Փառք ու պատիվ բոլոր են տղեկին, ովքեր հերոսաբար Արցախյան ազատամարտում զոհվել են, թող լույս իջնի իրենց բոլորի շիրիմներին։ Իրենք իրենց կյանքը, ամենաթանգը իրենց կյանքը նվիրել են հայրենիքին, բայց այն ներդրումը, ինչ ունի Վազգեն Սարգսյանը Հայաստանի Հանրապետության անկախության, Հայաստանի Հանրապետության բանակը ստեղծելու, ազատամարտիկներին միավորելու, այդ ազատամարտիկների հենքի վրա բանակ դարձնելու, հաղթանակ կոփելու առումով որևէ մեկը մոտ անգամ գալ չի կարող։ Այդ թեմայով կարող է խոսել առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը։ Իրենից բացի որևէ մեկը Վազգեն Սարգսյանի ունեցած ներդրմանը մոտ գալ անգամ չի կարող։ Չի կարող ուղարկի։ Ու ես համոզված եմ, որ այս ժամանակի մեջ գնահատվելու։ Իսկ մնացած առումներով մշտապես որոշակի խանդ է եղել, մշտապես որոշակի մրցակցություն է եղել Վազգենի հեղինակության նրա արածի առումով, ու այս բաները կան, որին վերաբերվում եմ շատ նորմալ։ Եվ հիմա մեր անելիքը հիմնականում ռազմաճակատում է առաջիկա անելիքը։ Գիտեք ինչ, վարչապետը ինքն էլ իր ելույթում նշեց, որ իհարկե եղել են թերություններ, իհարկե պատերազմ ունի որոշակի քաոսային իրավիճակներ, որոնք մարդիկ ռազմաճակատից հետ գալով կամ հերթապոխ անելով բողոքում են։ Այդ բողոքների մի առելի մաս, որի հետ ես էլ եմ շփվում, և պիտի ասեմ, որ մի առելի մաս սուտ է, ուղղակի հորինված բաներ են, որ մարդիկ արդարացնեն իրենց հետ վերադառնալը, բայց պետք չի ամեն ինչին նայել նաև այդ տեսանկյունից, որ մարդը արդարացնում է, կան նաև թերություններ, և ամեն ինչ պիտի արվի այդ թերությունները շտկելու առումով, և ես համոզված եմ, որ իշխանությունը նաև դա է տեսնում, և իշխանությունը կփորձի այդ թերությունները շտկել։ Ինչ պիտի արվի այդ առումով, ես բազմաթիվ տեսակետներ ու առաջարկներ ունեմ, որ կարելի է անել, որ իմ կարծիքով օգտակար կլինի հենց այսօր բանը։ Իհարկե, սիրով կներկայացնեմ դրանք, ես փորձել եմ նաև դրանք ներկայացնել վարչապետին, բնականաբար այս օրերին ամենամեծ ճնշումների տակ, թե արտաքին քաղաքական, թե ներքին, թե ռազմաճակատից եկող ճնշումների տակ Նիկոլ Փաշինյանն է, որովհետև Ալիևը իր կոշտ պոզիցիաները պահում է, մյուս լիդերները ուզում են աշխարհին խաղաղարար երևալ,
ընկալող մարտել միայն Նիկոլն է, նա չի ընկալում ոչ մի բան, միայն Թուրքիայից է ընկալում։ Սկսում են ճշումներն էստեղ բանեստել, թե մի քիչ զիջի, մի քիչ զիջի, որ կարողանան խաղացան գալ, թե չէ չի ստացվում եւ այլն եւ այլն, եւ այս առումով ամենաբարդ իրավիճակում Նիկոլ Փաշինյանն է։ Եվ այս բարդ իրավիճակներում, երբ որ երկու անգամ հանդիպել ենք արտախորհրդարանական ուժերի շրջանակներում, այդ շրջանակներում նման խոսակցություն բացելը ուղղակի անիմաստ է, որտեղ պիտի ժամանակ թողես նաև ընկերներդ տեսակետներ ասեն, բայց այս շրջանում, երբ որ ես իմ ընկերներին սկսեցի ճանապարհել, թե զինկոմիսարիատներով, թե այլնով, տեսա բազմաթիվ խնդիրներ, որոնք այդ ժամանակին զինկոմիսարիատների օպտիմիզացումից եկող, որ այդ օպտիմիզացիա այդքան էլ պատերազմող երկրի համար ճիշտ կայլ չէր, հետևություններ անել է պետք է սառումով, թե մոբ ռեզերվի դեպի ռազմաճակատ ուղարկելու և ռազմաճակատում այդ ունեցած ռեզերվը ճիշտ օգտագործելու առումով։ Ինչ է իմ ասածը, շատ պարզ բան է, որը շատ կուզենամ, որ կառավարությունն էլ լսի, եթե պիտանի լինի այդ օգտագործի, եթե պիտանի չհամարի, ես իմ ուժերի ներածի չափով հիմի այդ գործով փորձում եմ զբաղվել, որտեղ ինչ շատ-շատ են գրում, ինչ շատ-շատ են գրում, ինչ շատ-շատ են խնդրում, ու այս առումով գիտեք, ես գոնե պատգամավորել չեմ, որ կարողանամ զանգեմ համապատասխան փոխնախարարին, ասեմ, գիտեք ինչ, պատգամավոր ես ինչ յանն է, այս խնդիրը խնդրում եմ ճշտեք կա թե չկա, եթե սուտ է, այս խնդիրը միանգամից հերքենք, եթե ճիշտ է, այս խնդրով քայլեր անենք, բայց ես տեսնում եմ, որ ինչպես համաճարակի դեպքում, կորոնավարակի դեպքում, ձևավորվեց օպերատիվ շտաբ, որը ամենօրյա խնդիրներ լուծում, նույն կարգի օպերատիվ շտաբ է հիմա ձևավորել պետք, և այդ շտաբի ղեկավար դնել այնպիսի մարդու, որը պետական իշխանություն ունի, բարձր պաշտոնյա է, և իր պաշտոնից օգտվելով կարող է զանգել համապատասխան գերատեսչությունների, ում ինքն ուզում է, ամեն օր երեկոյան ժամը 10-ից կամ 11-ից հետո առանց համակարգչի թուղթ դնել վարչապետի սեղանին, որ կան այս խնդիրները, որ այս խնդիրների առումով, այս լուծումներն են, այս խնդիրների առումով, այս են, այսինքն մոտավորապես ասենք Սուրեն Պապիկյանի նման մարդ է, որի ռազմաճակատում դիրքերում նստելը առանձնապես ոչինչ չի տալիս, մի թուրք կամ երկու թուրք կարող է ինքը այնտեղ խոցել, բայց այստեղ ինքը կարող է ահռելի կազմակերպչական աշխատանքներ անել, որը շատ ավելի պիտանի կլինի, կամ ասենք Արտակին քաղաքական դաշտում, ասենք նայենք Ռուբինյան Ռուբենի, Ռուբինյանը Ռուբենը թե ստատուս ունի ազգային ժողովի առումով, թե լեզուների է շատ լավ տիրապետում, և այսօր մենք Վրաստանում նույնիսկ շտապօգնության մեքենաները բերելու խնդիր ունենք, որին խառնվելու ասենք համար պիտի պետական պաշտոնու ստատուս ունենաս, և այսօր շատ ավելի ձեռնատու կլներ, որ Ռուբինյան Ռուբինը լիներ Վրաստանում, այնտեղ նստած լուծեր այդ խնդիրը իր կոլեգա պաշտոնակցի հետ, դեսպանատան հետ, տրանսպորտի նախարարության, որտեղ իր ստատուսը այդ հնարավորությունը տալիս է, այսինքն պետք է այս մարդկանց ունակություններից պինդ օգտվել, ես կարծում եմ նաև, որ պետությունը այսօր չպիտի իմուք անի, պիտի օգտվի նաև բոլոր այն մարդկանց հնարավորություններից, ովքեր ընդդիմադիր են եւ այլ այս առումով, խոսքը չափավոր ընդդիմադիրների, ոչ թե ծայրահեղականների մասին է, եւ այս մարդկանց ունակությունները ճիշտ օգտագործի։ Եթե օրինակ բերեմ, օրինակ կարող եմ ասեմ Էդմոն Մարուկյանը, ինքը չափավոր ընդդիմադիր է, կամ ասենք Արմեն Աշոտյանը նույնիսկ, ես տեսել եմ, թե այս երկու մարդը Բրյուսելում ու Ստրասբուրգում ինչպես են աշխատում, իրենք ոչ միայն այդ շենքերում ով է նստում, հայամետ է, հայամետ չի, ինչ մոտեցում ունի, գիտեն թե ինչ են ծխում երեկոները, այս մարդիկ տիրապետում են ընդիր թե անգլերենին, Արմեն Աշոտյան նաև ֆրանսերենին, իրենց պետք էլ չի ասել, թե այդ մարդկանց հետ ինչ խոսեք, իրենց պետք է կանչել ասել, դուք գնացեք նստեք Բրյուսել, դուք այստեղ անելու բան չունեք, ձեր կուսակցությունները թողեք մի կողմ, ձեր մոտեցումները մեր հանդեպ թողեք մի կողմ, այսօր հայրենիքի խնդիր կա, ու գնացեք այնտեղ խնդիրներ լուծեք, առավոտից իրիկուն այդ դռները բացեք, փակեք, լուսամուտներից մտեք, աշխատեք այդ բաները տեղ հասցնել, ես կարծում եմ, որ այս կարգի կազմակերպվածությունն է, որ մեզ կբերի բաղձալի հաղթանակի, և ոչ նախորդային հնչած հայտարարությունը, գիտեք նախորդային հնչած հայտարարությունը իմ համար ոչ միայն անընդունելի է, նաև միանշանակ վտանգավոր, եթե չասեմ դավաճանական է, որովհետև իմ մոտեցումը բացարձակ այլ հարթության մեջ է, ես գիտեմ հաղթելու մի տարբերակ, այդ տարբերակը միասնական հանդես գալու տարբերակն է, եթե մենք ուզում ենք հաղթել, պիտի ազգովի միասնական լինենք, եթե մենք ուզում ենք հաղթել, բոլորս պիտի համախմբվենք գործող վարչապետի շուրջ, եթե մենք թերություններ ենք տեսնում, որ գործող վարչապետն անում է, չկա այդպիսի մարդ,
Այդպիսի մարդ քաղաքական դաշտում, որը քաղաքական լուրջ առաջարկություն ունի անելու, ուզում է օգնել, չկարողանա այդտեղ հասցնել վարչապետին։ Չկա այդպիսի բան։ Եթե դու արժեքավոր բան ես ուզում ասել, եթե արժեքավոր առաջարկ ունես, ասա վարչապետին այդ, հասցրա այդ։ Եթե ինքը չի անում այդ, նստի էկրանի առաջ, թողնա ձեզ սուր բարձրաձայն ասի. Այս էս բանն էի ուզում, այս մեզ հաղթանակեր բերելու, ինքը չի անում այդ, չի անում, որտեղ չի ուզում հաղթանակը։ Իսկ որ Նիկոլ Փաշինյանը բարիս բուն իմաստով անկեղծ է ժողովրդի առաջ, բարիս բուն իմաստով որևէ կերպ, որևէ խաղի մասնակից չի, որ ինքը իսկապես պատրաստ է իր կյանքը զոհել հայրենիքի համար, սրանում ես բացարձակ կասկած չունեմ։ Եվ այն մոտեցումները, ինչ այդ առումով արվում են, այդ մարդիկ Նիկոլ Փաշինյանին չափում են իրենց պարամետրով։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Սա IDTV արձազրույցն էր, ես լսում էի Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետ, Հանրապետություն կուսակցության նախագահ Արամ Սարգսյանի հետ։ Լավ մնացեք, պինդ մնացեք, հաղթելու ենք։